իրական որակարգեր որակերով քննարկման նպատակը սկզբանը մեր լայն հանրությանը Հայաստանում, Արցախում, Սփյուռքում ներկայացնելն է, թե ի վերջո որն է մեր պետության, մեր պետականության, մեր ժողովրդին ուզող առաջնային հարցը, այլ ոչ թե ձևական կամ ընդհանրակարգային ինչ-որ հարցերի քննարկումը հայոց ազգային ժողովրդին։ Եվ այստեղ ելույթները, որ հնչեցին, իսկապես վերաբերում էին հենց մեր կենսական կարևոր հարցերը։ Բոլոր ելույթներում կարմիր գծինման իսկապես գրում էր հենց կորագիրը գրող անվտանգային ահագնացող սպառնալիքների մարտանշումները։ Բավարար է արդյոք այս ամենը, թե ոչ։ Իմ խորին ամուսմամբ այս քննարկումները չափազանց կարևոր են, որպեսզի ի վերջո մենք կարողանանք նաև ճանապարհային քարտեզը ներկայացնել մեր հանրությանը։ Ակնհայտ է, այստեղ հնչեց խոսքը, ակնհայտ է, որ ընդդեմ դավաճանների մեր քաղաքացիների թիվը չափազանց շատ է, քան թե այն քաղաքացիների, ովքեր ակտիվորեն դիմադրության շարժման շրջանակներում դուրս էին գալիս փողոց և կանգնած էին ու իրենց քաղաքացիական անունազանդությամբ, իրենց վճռականությամբ պայքարում են այս իշխանությունների դեմ։ Սակայն այս քաղաքացիների մոտ չափազանց կարևոր է նաև ձևավորել հավատը, վստահությունը, որ իշխանապողությունից հետո Հայաստանը ու Արցախը ոչ միայն վերականգնելու են արժանապատիվ պետականությունները և մեր ժողովուրդը վերադառնալու է իր արժանապատվության սկզնական վիճակի, այլ նաև որ գալու է իշխանության մի ազգային հավաքական, գործադիրի մի հավաքական, որը գիշեր ու զոր մտածելու է մեր պետականության զորացման մասին։ Այս հավատը մեր ժողովրդին փոխանցելու համար շատ կարևոր է, որ քննարկումներում յուրաքանչյուրը լինի անկեղծ, և ես շնորհակալ եմ, օրինակ, այսօր թեև գուցե տակտիկական տեսակետից տարբեր հայացքներն են, բայց անկեղծ ցանկություններ կա այստեղից ինչո՞ւ։ Ուզում եմ շատ արժևորել մի քանի առաջարկներ Արտակ Զաքարյանի առաջարկ ազգային անվտանգության նոր ռազմավարության մշակման, այո, դա հենց անհրաժեշտություն է, որպեսզի մենք մեր քաղաքացիներին, մեր հայրենակիցներին ցույց տանք, որ այն, ինչ կոչվում է այս իշխանության դեմ դիմադրություն առաջ տանող հայ հասարակության ներկայացուցիչների ամբողջությունը, այս մարդիկ կարող են, ունակ են ձևավորելու այդ ազգային հավաքականը, ազգային հավաքական, որը պետք է Նիկոլից հետո երկիրը այս վիճակից դուրս բերի։ Երկրորդ կարևոր առաջարկը դետալացումն է բոլոր ուղղություններով, որքան էլ հրատապը, որքան էլ առաջին անհրաժեշտության խնդիրն է օր առաջ այս իշխանության հեռացումը, չափազանց կարևոր է նաև ըստ ուղղությունների մարդկանց բացատրել, թե ինչպես ենք մենք տեսնում Հայաստանի փրկությունը։ Այո, անհրաժեշտ նվազագույնը սրանց հեռացումն է, բայց ինչպիսի ազգային պետական ուղեգից, ինչ ուղղություններով մենք պետք է կառուցենք, սա շատ կարևոր է։ Ես դրա համար է, որ ըստ ուղղությունների, ըստ ոլորտների մենք պետք է բացենք մեր պատկերացումները, ստեղծված աշխարհաքաղաքական, տարածաշրջանի ռազմաքաղաքական և այս իշխանության բերած ավերի, ներքին պառակտումների, ատելության այս մթնոլորտը փոխելու, վերափոխելու, սիրո, հանդուրժողականության և հայրենանվեր գործունեության մթնոլորտ ձևավորելու ուղղությամբ։ Մեր ռազմավարական, իրական ռազմավարական դաշնակիցներին է այս գործընթացում ներգրավելու ճանապարհը։ Իսկ դա ինչ է նշանակում։ Այն, ինչ դուք տեսնում եք այսօր Հայաստանի Արցախ անվտանգային ահագնացող սպառնալիքների վերնագիրը, թող տպավորություն չլինի, որ մենք միայն այս քննարկումով ենք ամփոփելու։ Ոչ, անվտանգության բոլոր բաղադրիչները, սկսած ռազմական անվտանգությունից իր ռազմական պաշտպանության և դիվանագիտական անվտանգության կոնցեպտներով, տնտեսական, մշակութային, հոգևոր, իրավական, բոլոր ուղղություններով մենք պետք
պետք է ճանապարհային քարտեզ մշակենք եւ դնենք սեղանը։ Եվ այս ազգային հավաքականը պետք է կարողանա մարզելու բոլոր բնակավայրերում բոլոր մարդկանց հետ, պետք է կարողանա ներկայացնել, թե ինչ Հայաստան ենք մենք պատկերացնում։ Սա է իմ խորին համոզման ճանապարհը, որ մենք հաջորդ արդեն հրապարակային, հանրային, լայն, փողոցային պայքարում կունենանք 100 հազարավոր աջակիցներ։ Ես հիշում եմ, դեռևս 2020 թվականի նոյեմբերինից հետո Տիկի Լարիս Ալավերդյանը, որ հիմա դալիճում է, մի կարևոր գաղափարի մասին է դասում, հանրային տրիբունալի մասին։ Փորձեցինք անշուշտ մի քանի հանդիպումներ ունենալ, բայց շատ կարևոր էր, որ այսօր Նիկոլ Փաշինյանը եւ նրա աջակիցները, երբ որ խոսում են պատերազմական հանցագործությունների մասին, առերևույթ պետական դավաճանությունների մասին, այն ժամանակից սկսած պետք է հանրային գնահատականը, հանրային տրիբունալը այս ամենի պատասխանը դա։ Տիկին Ալավերդյան, ասեմ, որ ձեռներս ծալած չէին նստում, աշխատանքները տանում են։ Ավելին, Հայաստանի խորհրդարանում շրջանառության մեջ դրեցին այլընտրանկային քննիչ հանձնաժողովի գաղափարը։ Մենք տեսանք, թե ինչպես է գործադիր իշխանությունը եւ քաղաքական մեծամասնությունը փախնում պարզապես այս գաղափարից։ Իսկ գաղափարի այնությունը շատ պարզ է ու հստակ։ Պետք է ստեղծվի քննիչ մի հանձնաժողով պարլամենտից դուրս երկարաժամկետ բոլոր ուժերի հավասարակշիռ ներկայացմամբ, զոհվածների, երևարվածների, անհետ կորածների, վիրավորում ստացած անձանց, ընտանիքների, անդամների կողմից ստեղծված կազմակերպությունների ներկայացուցչի մասնակցությամբ, Արցախի ներկայացուցչի մասնակցությամբ։ Եվ այս հանձնաժողովը պետք է կարողանար այդ բոլոր հարցերին հստակ պատասխաններ տալ։ Հասարակության մեծ մասը չգիտի այս մասը, որ այսպիսի նախաձեռնություն կա։ Մենք պետք է նաև հասնենք այս նախաձեռնության կարևորության մասին մեր քաղաքացիներին, նույն 5000-ի մոտ հասնող զոհերը ըստ պաշտոնական տեղեկատվության, կամ գերեվարվածների կամ անհետքորածների հարազատները, որ հաճախ շատերի սա հանդիպում են փողոցում կամ պահանջներ են առաջադրում, իրենք պետք է տերը դառնան այս գաղափարի առաջմղման։ Ու այսպես ես կարող եմ բազմաթիվ օրինակներ բերել, որ ազգային ժողովի այս մեկ տարվա աշխատանքի ընթացքում իբրև ընդդիմադիր խմբակցություններ, իբրև ընդդիմադիր պատգամավորներ փորձել ենք ներկայացնել, փորձել ենք առաջ տանել, բայց հանրությունը տեր չի դարձել այդ գաղափարների առաջարկներին։ Հետևաբար մենք հանրությանը պետք է հասանելի դարձնենք։ Ահա թե ինչու եմ ես կարևորում, որ մեր հետագա աշխատանքները, երբ որ ծրագրավորենք եւ իրականացնենք, ավելի մանրամասը դետալացված իջնենք նաեւ այդ մակարդակի վրա, իջնենք եւ մեր քաղաքացիներին մասնակից դարձնենք մեր այս պայքարին։ Նրանք բոլորը, ովքեր անընդհատ խոսում են մեր սխալների մասին եւ օր առաջ, վարկյան առաջ Նիկոլ Փաշինյանի հեռացման անհրաժեշտ հիմքերի առկայության մասին ես մի քիչ հանդուրժող եմ վերաբերվում, որովհետև այս մարդիկ երևի թե ամենօրյա պայքարը կամ ամեն պահի պայքարը չեն զգացել իրենց մաշկով։ Գուցե պայքարել են մեր հետ միասին, գուցե փողոցում էլ ծեծ են կերել անվտանգության ուժերի կողմից կամ ոստիկանության կողմից, գուցե նույնիսկ հայտնվել են ոստիկանական բաժանմունքներում, քրեակատարողական հիմնարկներում, բայց մեկ է, մեր պայքարը չի կարող արդյունք ունենալ, եթե մենք մեր քաղաքացիներին, մեր հայրենակիցներին, մեր ժողովրդին Հայաստանում, Սփյուռքում, Արցախում, որտեղ դեռևս շարունակում են հույս պահպանել այս իշխանությունների, այդ մարդկանց աչքերը մինչևեր չի բացվել, այդ մարդիկ չեն համոզվել, որ սա իշխանության պայքար չէ, որ սա հայրենիքի կրթության պայքար է, մենք պետք է այս համոզումը առաջացնենք։ Պարոն Էդուարդ Ղազարյանը որքան էլ ասի,
Բարոյազեն, եթե լավեն ենք ասել, ստերիցել ենք ասում։ Մենք տեր ենք։ Ապահովեք 18 պատգամավորի երաշխիքով եւս պլյուս 2-ս, որ քրյակի իր Նիկոլ Փաշինյանի պաշտոնակությանը։ Հենց հիմա։ Հենց հիմա մտնենք եւ պաշտոնանանք։ Մեր գործիքները պետք է օգտագործենք ճիշտ ժամանակ, նպատակային, թիրախային, բայց այդ գործիքների կենտրոնում հայ մարդու համոզում, որ մենք այս իշխանություններին հերացումով կառուցելու ենք ուժեղ Հայաստան։ Մեր երկու խմբակցությունների այս նախաձեռնության նաև նպատակը ոչ թե խուսափել խորհրդարանը, ոչ ամենը, մենք մեր քաղաքացիներին, մեր հայրենակիցներին պետք է ցույց տանք իրական օրակարգը եւ համախմբենք այդ իրական օրակարգի շուրջ։ Ու ես համոզված եմ, որ բոլոր մեր հայրենակիցները, ովքեր որ հիմա դալիճում չեն կամ չեն ստացել հրավեր այս միջոցառմանը մասնակցելու, խնդրում եմ բոլորին, բոլորը ունեք խոսքի իրավունք այս պլատֆորմում, այս ամբիոնում, դուք անպայման առաջիկա բոլոր քննարկումներին ակնկալում եք, որ ներկայացնեք, ձեր խոսքը ասեք, ձեր առաջարկները կտաք։ Եվ ուզում եմ նաև դիմել մեր հատկապես Սփյուռքի այն հայրենակիցներին, ովքեր որ հետևում են կամ հանրային հեռուստատեսությունը, կամ Նիկոլ Փաշինյանի աջակցությամբ եւ այս դավաճանական իշխանության հովանավորությամբ իրականացվող տոտալ քարոզը։ Սիրելիներս, հարգելիներս, դուք մեր հայրենակիցներն եք, դուք մեր ժողովրդի մի մասն եք, որը դժբախտաբար այսօր իր հայրենիքից դուրս է ապրում։ Ձեր կենսական, ձեր սերունդների կենսական տարածքը Հայաստանն է, Արցախն է, մեր պատմական հայրենիքը։ Եվ եթե ոչ այսօր, ապա այլ երբ պետք է համախմբենք այդ նպատակի շուրջ։ Եվ այդ նպատակը չի մարդավորում այստեղ ստաց որևէ մեկը, այդ նպատակը մարդավորում է ձեր անցյալից եկած, ձեր գենետիկորեն եկած հիշողությունը, որը ձեզ պետք է մղի պայքարին, իսկ այդ պայքարը այս իշխանություններին հեռացնելու և ուժեղ Հայաստան կերտելու պայքարն է։ Այս քննարկումները շարունակական են լինում, և վստահեցնում եմ ձեզ, և խնդրում եմ, պատրաստվեք ըստ ուղղությունների, ըստ մասնագիտական, ես տեսնում եմ դալիճում դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչները նստած, այսօր դիպկորպուսից գրեթե խոսք չեղա բացառությամբ Սեյան Ուշեղիչի խոսքից և Տիգրան Աբրամյանի հարակից զեկուցմանի փոքր դրվագից և առանձին փոքր ելույթներում, բայց մենք դիվանագիտական անվտանգության մասով լուրջ կոնցեպտ ունենք մշակել։ Ռազմական պաշտպանության ոլորտի վերաբերյալ պարոն Հարությունյանը շատ ճիշտ նկատեց, ես երկրորդում եմ այդ մոտեցմանը։ 5-րդ սերունդի պատերազմում պատրաստվող ռազմական պաշտպանության կոնցեպտն ենք պետք է ունենանք։ Եվ այսպես շարունակ, այս բոլոր հարցադրումները ի վերջո պետք է վերացնենք կոնկրետ գործողությունների։ Այսքանը, շնորհակալ եմ, մեր պայքարը շարունակում ենք, ինչ պետք չկա, պայքարում ենք։